Թրշկանի ջրվեժի տարածք այս այցելությունը տարբերվում էր մյուսներից, եթե նախկինում ակտիվիստներն այցելում էին ՀԿ-ի կառուցող ռոպշին ընկերության աշխատակիցների հետ, այսպես ասած կռիվ տալու, որ շինարարական աշխատանքներ չիրականացվեն, այս անգամ բոլորին թրշկան ներբերել մեկ նպատակ՝ նշելու թերևս առաջին բնապահպանական հաղթանակը։ Երկու ամիս շարունակ բնապահպանները բողոքի տարբեր ակցիաներ անցկացրին հենց Շին հրապարակում Թրշկանի ջրվեժի տարածքում, տասնյակ ակտիվիստներ անժամկետ նստացույց հայտարարեցին, որն ավարտվեց այսօր, իսկ թե ինչու նոյեմբերի 3-ին, երբ կառավարության որոշմամբ կասեցվեց ՀԿ-ի շինարարությունը, էկոդեսանտը նստացույցը չդատարեցրեց, պարզվեց նրանք սպասում էին, որ շինարարությունն իրականացնող ռոպշին ընկերությունը իր տեխնիկան տարածքից հեռացնի ու վերականգնի հասցրած վնասը, երբ տարածքում էին ականատես եղավ, թե ինչպես գետի փոխվածունը վերականգնվեց։ Ռոպշին ընկերության աշխատ Մուշնախ Պարմանյանի հետ զրուցեցի, թե կոնկրետ հիմա ինչ աշխատանքներ են իրականացնում։ Այսինքն այն ինչ որ արել էինք 1-2 ամսվա ընթացքում, հիմա դրան խանում ենք։ Բարձր տեղափոխել եք մնացել խողովակներ, այսօր տեղափոխում ենք։ Ու վերջ արդեն, այստեղ այլևս որևէ տեխնիկա կամ որևէ բան չի։ Մինչ տարածքում աշխատում էր տեխնիկան ու փորձում հասցրած վնասը շատ թե քիչ վերականգնել, Թրշկանի ջրվեժի տարածքն ավելի մարդաշատ էր դառնում, բոլորի մոտ նկատվում էր մեծ ոգևորություն։ Նստացույցի մասնակիցների հետ զրուցենք, ովքեր 12 օր շարունակ հսկում էին ջրվեժի տարածքը։ Սա շատ մեծ բան թվեց, շատ բան փոխեց բոլորիս մեջ, բոլորս պիտի պատրաստ լինենք միշտ տեր կանգնել մեր բնությանը, մեր Հայաստանը, մենակ մեր տունը չի, մեր պատերը չեն, Հայաստանը մեր բնությունն է, մեր կյանքն է, թրջկանը մենակ թրջկանի հաղթանակը չէ, սա ամբողջ բնապահպանական ուժերի կենտրոնացումն է, եթե թրջկանը հաղթենք, ուրեմն բոլոր տեղերը պիտի հաղթենք։ Հաջորդը որն է, որտեղ եք տեսնում ձեր պայքարը բնապահպանական։ Այ, ամբողջ Հայաստանում, ինչքան թեժկետ լինի, մենք այնտեղ կանգնած ենք լինելու, հաստատ հաղթել ենք, վստահեցնում եմ։ Չեք փոխմանել, որ մնացել եք 10-ը քանի օր այստեղ եք, չէ՞ տուն չեք գնացել։ Չէ, բոլորովին տուն չեն գնացել, եթե պետք լինի կմնանք, կմնանք այնքան, ինչքան պետք է, ոչ միայն այստեղ, այլև ցանկացած կետ։ Իհարկե, ես ամեն ինչի սկիզբն եմ դեռ, կարծում եմ երկար ճանապարհ կունենա այս սկիզբը։ Այսքան շարժումը դեռ չի մարի, այսպես չի մարի, չի մարի, որովհետև այս էներգիան չարժի մարել, որովհետև ինքը իրոք երկար գործեր ունի դեռ անելու։ Որն է ձեր հաջորդ, այսպես ասած։ Դեռ իհարկե խումբը պետքա որոշի, բայց անպայման շարունակություն լինի դա, որովհետև խնդիրներ հատկապես բնապահպանական շատ կա հիմա, ու հիմա պետքա որոշենք, թե որն է հենց շատ կարևոր ու ակտուալ, ու հենց դրա վրա այդ ուղղությամբ կգնանք։ Ջրվեժի տարածք շատերը բեռնատարով էին հասել, իսկ ոմանք էլ որքան էլ զարմանալի չէ, նույնիսկ հեծանիվով ու ձիով։ Ջրվեժից տեղափոխվեցինք Շիրակամուտ գյուղ։ Հենց
այստեղ էլ գյուղապետ Արնի Դալիճում մեծ ռոք համերգով նշվեց, ինչպես իրենք են ասում, թրշկանականների հաղթանակը։ Կարելի ասել ողջ գյուղներ եկել մեծից փոքր համերգը շարունակվեց մինչև ուշ երեկո, որին ներկա էր նաև Հայաստանում Գերմանիայի դեսպան Հանս Յոան Շմիդտը։ Պարզվեց, դիվանագետին շատ էր ոգևորել երիտասարդական այս շարժումը։ Как можно сказать, им удалось создавать движение. Կարևորն այն է, որ այս երիտասարդներին հաջողվեց ստեղծել մի շարժում, որը ի վերջո կարողացավ ստիպել կառավարությանը չեղյալ համարելու լիցենզիան։ Ես երեք շփվել եմ երիտասարդներից մի քանիսի հետ։ Կարևորն այն է, որ նրանք գիտեն, թե ինչ են արել։ Ինձ հաճելի էր տեսնել, որ երիտասարդները պաշտպանում են բնությունը, որը շատ կարևոր է։ Դեսպանը երկու անգամ արդեն հասցրել էր լինել թրշկանի ջրվերում։ Այն դիվանագետին շատ էր դուր եկել։ Եթե չեմ սխալվում, ուրիշ ջրվերներ են կամ, բայց ինձ ասացին, որ սա ամենատպավորիչ ջրվերն է, դրա համար էլ շատ կարևոր է այն պահպանել։ Ջրվերը բացառիկ է, եթե պաշտոնական տեսակետին լսենք, որ ավելորդ ջուրն էին վերցնելու, ամեն դեպքում ռիսկը մեծ էր, որ ջրվերը ոչնչանար։ Թրջկանականները որոշեցին, որ ամեն տարի սեպտեմբերի առաջին կիրակին նշելու են որպես թրջկանի օր։